Իհարկե, այստեղ մի պահ կա, որ իրենք փորձում են հիմնավորել, որ չէ, սենց լավ չի, այդ ինքնուրույնությունը այդքան էլ լավ չի, որովհետև բա մի մարմին չլինի, որ կոորդինացնի այդ բոլորի աշխատանքը, բայց կարծում եմ ըստ էության այդ մարմինը միշտ կլինի, միգուցե ոչ այն տեսքով, ինչ այսօր կա, ասենք ակադեմիայի նախագահության տեսքով, միգուցե այլ կերպ, ու դա էլ հետագայում քննարկելու հարց է։ Ամեն դեպքում այս տեսքով ակադեմիան խնդրահարույց է, երիտասարդ գիտնականները, ես նոր լսումներին ասացի, հետո ինձ նույնիսկ ինձ հարազատ մարդիկ քննադատեցին, հետո ինձ համատեցին ինչ-որ այլ հայտնիների հետ, որ իմ մտքում կար բան, այսպես ասած, անիմաստություն, երբ որ ես ասում եմ, կան երիտասարդներ, շատ տաղանդավոր երիտասարդներ, որոնք էապես ավելի տաղանդավոր են, քան այլ երիտասարդներ, թվում է, թե իրոք անիմաստ միտք է, ուղղակի այն պահին ես չուզեցա ասել այլ երիտասարդներ ումի նկատի ունեմ, այստեղ ձեզ մոտ ես ուզում եմ բացել փակագծերը, և անհրաժեշտության դեպքում ցանկացած լսարանի առջև, որ ընկալելի լինեմ։ Հարցը նա է, որ եւ որ ասում են այսօր երիտասարդները գնում են գիտություն, գնում են ակադեմիա, այո, գնում են, մենք այդ երիտասարդներին շատ լավ գիտենք, մի մասն էլ մեր ուսանողներն են եղել, հա, լավն են, վատ ոչինչ չունեն, բայց այն շատ-շատ լավերել ունենք, որոնց որ ասում են գնա ակադեմիա, չեն գնում, գնում են արտասահման, ու ստանում են սարսափելի, լավ իմաստով սարսափելի, բարձր աշխատավարձ, հետ հա, երբ որ ասում եմ, մի հարցում եմ, ինձ քննադատություն լսեցի, և որ ես ասում եմ, և ճիշտ են անում, որ գնում են, ասում եմ, ցավալի է, որ գնում են, բայց ճիշտ են անում, որ գնում են, այդ ճիշտը պետք է հասկանալ հետևյալ կերպ, այսօր իրենք ոչ մի կարգ, ոչ մի օրենք չեն խախտում, իրենք օրինական են այդ ամենը անում, ճիշտը այդ իմաստով, այսինքն ինչ որ սխալ որոցը քննադատել իրենց ոչ ոք չի կարող ասել, այդ դու խախտեցիր մեր պայմանը, սա էլ մի ուրիշ խնդիր է, օրենքում զինապարտության մենք մի պլան էլ ունենք, ուզում եմ առիթը բաց չթողնել, ձեզ ասել, որ այս կրթություն, գիտություն, այս թեման պետությանը ինչ-որ տեղ նաև դնում է շատ վատ վիճակի մեջ, հետևյալ առումով, տեսեք ինչ է կատարվում, նույն այդ երիտասարդ կադրերի առումով, նույն այդ տարկետման թեման չարչրկված, հա, որ բոլորին տանում են բանակ, տեսեք ինչ է, պետությունը ինչ է անում, 9 տարի 4 մագիստրատուր, բակալավրիատ, 2 մագիստրատուրա, 3 ասպիրան, 9 տարի գումար է ներդնում երիտասարդ տաղանդավոր մեր ուսանողի համար, 9 տարի հետո այդ շատ լավ երիտասարդը դառնում է գիտնական, ստանում է գիտության թեկնածուի աստիճան և գնում է արտասահման, պետությունը գումար դրեց 9 տարի, և որ հենց պետությունը ասում է, գիտեք ինչ կա, եկեք այստեղ պետքա դասավանդեք, այս կառույցում դուք պետք եք, բայց դե այն աշխատավարձը չի, ինչ որ դուք ընկեր, մասնավոր ընկերություն, նա չի գալի, և ճիշտ է այն իմաստով, որ ինքը իրավունք ունի չգալու, կարծում եմ այստեղ պետքա մենք, այս օրենքի խնդիր չէր, բայց ապագայում միանշանակ մենք պետք է դրանել անդրադառնանք, պետության շահը կներեք, ոչ մեկ պետությունը դրել է, դու էլ պարտավոր ես ծառայես պետությանը, դրել մասնագետ ես դարձեք, ու մասնագիտական դաշտում պիտի ծառայես, չես ուզում, ուրեմն ծառայի շարքային ազատ քաղաքացի կդառնաս և վերջ, ես չարաշահում եմ ձեր ժամանակը,
ներող կլինեք, որտեղ մի քիչ շեղվեցի, եթե կներեք։ Պարոն նախարար, նախ